Վարպետները վարպետներին նախագծի գաղափարը ծնվել էր ամիսներ առաջ, երբ Շիրակի հանրային հեռուստաընկերությունը հեղինակեց Շիրակի էսքիզներ փառատոնային հեռուստանախագիծը։ Այն եթեր հեռարձակվեց 2 եթերաշրջան։ Հենց այդ ժամանակ էլ ծնվեց Պարի երախտավորներին մեծարելու միտքը, որն իրականություն դարձնելուն աջակցեց Շիրակ ֆուտբոլային ակումբը։ Շիրակի հանրային հեռուստաընկերությունը հիանալի գաղափար ուներ վարպետները վարպետներին, որի շրջանակներում պետք է տեղադրվեին վաստակավոր արտիստների Կարլ Էլմադոյանի եւ Աղա Սիշաբոյանի հուշատախտակները իրենց ապրած տանը եւ առաջարկը ներկայացվեց Շիրակ ֆուտբոլային ակումբին եւ մեր նախագահ պարոն Արմեն Սահակյանը ընդունեց առաջարկը եւ հովանավորեց, որպեսզի հուշատախտակները տեղադրվեն։ Շիրակ ֆուտբոլային ակումբի նախագահի աջակցությամբ գաղափարը կյանքի կոչվեց եւ այսուհետ այդ հուշատախտակները երիտասարդ ծերնդի ներկայացուցիչներին կհուշեն, որ հենց այս տանն է ապրել պարարվեստում մեծ ներդրում ունեցող վարպետը Աղա Սիշաբոյանը։ Նման հուշատախտակ կա նաեւ Կարլ Էլմադոյանի տան պատին։ Մեր ակումբի նախագահ միշտ կարևորում է այսպիսի նախաձեռնությունները եւ միշտ փորձում է օգտակար լինել։ Եվ կարծում եմ, որ սա եւ ընտանիքների համար, Շաբոյանի եւ Մադոյանի ընտանիքների համար շատ կարեւոր է եւ նաեւ սերունդների համար, որպեսզի ճանաչեն, թե ինչպիսի վարպետներ ենք մենք ունեցել եւ որտեղ են նրանք բնակվել։ Վարպետները վարպետներին նախագծից նաեւ Գյումրու ավականին է դեկյակ։ Ավելին, հուշատախտակները պատերին փակցնելու որոշումը հաստատվել է հենց ավական ունիստում։ Շիրակ ֆուտբոլային ակումբի արդեն 6 տարի էլ շատ մեծ ակտիվ գործունեություն է ծավալում Գյումրի քաղաքում եւ միշտ երիտասարդական եւ բոլոր լավ գաղափարների կողքին է եւ մենք պատրաստ ենք նաեւ նոր առաջարկների եւ համոզված եմ, որ նոր առաջարկներ կլինեն եւ միշտ կլինենք երիտասարդների կողքին, լավ գաղափարների կողքին, թե մշակութային, թե սպորտային։ Վաղն արդեն Գոգոլի 1.2 և Գորկու 104 հաստեներում տեղի կունենան տոնական մեծ և աննախադեպ միջոցառումներ, որոնք նախագծի հաջող իրականացման ապացույցներն են հանդիսանալու։ Բազմաթիվ անակնկալների շարքում են ինչպես մայրաքաղաքի հայտնի և հեղինակավոր համույթների ելույթները հենց Գյումրի վարպետների փողոցներում, այնպես էլ միասնական շուրջ բարը կայարանամեր հրապարակում։ Շիրակի հանրային հեռուստաընկերությունը բոլորին սիրով սպասում է նշված հաստեներում, իսկ օրվա ավարտին դրամատիկական թատրոնում կկայանա տոնական մեծ համերգ։ Արման Գևորքյան, Արման Կասպարյան, Օրագից։